Ախալքալաք Նինոցմին դատանող ճանապարհին պետք է տեղադրվի Վրաստանի դրոշը։ Այս աշխատանքների իրականացման համար գումար է տրամադրվել տեղական բյուջեից։ Այսօր ընթանում է բետոնապատում, այնուհետև կտեղադրվի 20 մետրանոց սյուն, որի վրա կծածանվի երկրի դրոշը։ Նախատեսված գումարի եւ այլ մանրամասների մասին է խոսում Նինոցմինդայի մունիցիպալիտետի ենթակառուցվածքների եւ տարածաշրջանային պլանավորման բաժնի պետ Շիրակ Գալոյանը։ Այդ դրոշի համար նախատեսված էր 23,000 լարի։ Մերցույթի պայմաններում ուրեմն հաղթող ընկերությունը ճանաչվել Արմեն Հովսեփյանը և նա հաղթել է 20,132 ռուբլիով այդ կողմ աշխատանքներ կատարելու։ Այժմ կատարվում են հիմքի աշխատանքները, այսինքն բետոնապատման, որի վրա պետք է հետագայում տեղակայվի դրոշը 20 մետր երկարությամբ։